Կոնտրոլիս պալատիս ինպորմացի դպիցինա Իվանիշվուլս դակիսրեպուլի ճարի մեպիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ իվնիսիս գադախտիս ուադա դղես դղիս բոլոմդի ակուս ասամարդլոս թերտմետ
საახსრულებო ბიურო ფურცლის მიღებიდან 5 დღეში ვალდებულია ივანიშვილს აცნობოს, რომ საახსრულებო წარმოება დაიწყო. კონტროლის პალატის ორი ოქმი საფუძველზე თბილისის საქალაქო სასამართლოს გადაწყვეტილებით ბიძინა ივანიშვილი ჯამში 148.650.031 ლარით დაჯარიმდა. ეს გადაწყვეტილებები ივანიშვილის ადვოკატებმა სააპელაციო სასამართლოში გაასაჩივრეს, რომელმაც ჯარიმების შეამცირა და მათი რაოდენობა 74.325.065 ლარით განისაზღვრა. ბიძინა ივანიშვილი ჯარიმის გადახდაზე უარს ამბობს.